Դեկտեմբերի 19-ին ժամը 10:30-ի սահմաններում Հրազդան բժշկական կենտրոնից հազանգեցին ոստիկանության Հրազդանի բաժին ու հայտնեցին, որ միկրոշրջան թաղամասի 91-րդ շենքի բնակարաններից մեկում տղամարդու դիկա բռնության հետքերով։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քնչական խմբերը պարզեցին, որ սպանվածը 51-ամյա տղամարդ էր, նրա դեմքն ամբողջությամբ ջնջխված էր։ Բարկաց առաջ քաշվեց, որ վնասվածքները բռունցքների հարվածների հետևանք են։ Բնակարանի զննությամբ պարզ դարձավ, որ հասկերույթ էր եղել։ Ոստիկանության Հրազդանի բաժնի քրեական հետախույզները, համագործակցելով Կոտայքի մարզային վարչության և տարածքային նախաքննական մարմնի ծառայողների հետ, ձեռնարկեցին համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ, առանձնապես ծանր հանցագործությունը կատարած անձի ինքնությունը պարզելու և րոպե առաջ նրան հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքից կարճ ժամանակ անց Հրազդանի ոստիկանները փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ տղամարդուն ծեծելով սպանել է նրա 40-ամյա ծանոթներից մեկը, որը Հրազդանի բնակիչ է։ Շուտով հայտնի դարձավ, որ հասկերույթի ընթացքում նրանց միջև հիմն վեճ է սկսվել, փոխադարձ հայհոյանքներով ուղեկցված միջադեպը հանգուցալուծվել է սպանությամբ։ Հրազդանի ոստիկանները կասկածվողին թարմ հետքերով հայտնաբերեցին ու բերման ենթարկեցին բաժին։ Տղամարդը ներկայացվել է տարածքային քնչական բաժին հարցաքննության, նա ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։